աշխարհում շատ խնդիրներ կան, որ ինձ հետ չեն եղել։ Ես վստահ եմ, որ իմ կյանքը 1000 անգամ ավելի հեշտ է, քան շատ մարդկանց մոտ։ Կարծում եմ, այս տեսանյութը սկսելու ավելի հարմար արտահայտություն չէր կարող լինել։ Այն պատկանում է մի մարդու, ում կյանքում քիչ խնդիրներ չեն եղել, բայց դրանք նա սովորեցել են կյանքում ամենակարևորը՝ լինել երջանիկ։ Եթե հետաքրքիր է ու մասին է խոսքը, շարունակեք դիտել տեսանյութը և կիմանաք այդ մասին մի քանի վարկյանից։ Բաժանորդագրվիր այս էջին և սեղմիր զանգակի վրա, և մենք միասին կգտնենք հաջողության քո գաղտնիքը։ Այս մեջբերումը «Կյանք առանց սահմանների» գրքից է, որի հեղինակը ոչ սովորական մարդ է, Նիկ Վույչիչ։ Հավանաբար ձեզանից շատերը լսել են նրա և կյանքում նրա հետաքրքիր մոտեցումների մասին։ Նիկը ծնվել է շատ հազվադեպ հանդիպող հիվանդությամբ, նա չունի ձեռքեր և ոտքեր։ Չնայած այդ ամենին, Նիկը կարողացել է կյանքը լցնել երջանկությամբ և ներդաշնակությամբ, ինչպես նաև փնտրել ճանապարհներ ու ստանալ նաև մյուսներին, անգամ ամենաառողջ մարդկանց։ Ինչպես է դա իրեն հաջողվել։ Սկսենք ամեն ինչ սկզբից։ Հիվանդությունը, որի պատճառով Նիկը ծնվել առանց ոտքերի և ձեռքերի, կոչվում է տետրամելի։ Վերջույթներից ուներ միայն մեկ թե զարգացած ոտք։ Բաց չէ նրա այսպես ծնվելու պատճառը, չէ որ իր հարազատ քրոջ և եղբոր մոտ չի եղել ոչ մի շեղում։ Իր մոտ էլ բացի այս հիվանդությունից այլ շեղում չկար։ Կարծում եմ, հասկանում եք, որ նման դեպքերում հաճախ ծնողները հրաժարվում են իրենց երեխաներից, թողնելով նրանց ծննդատանը։ Բայց Նիկի ծնողները որոշեցին պահել երեխային, չնայած նրանց համար նման որոշում ընդունելը շատ դժվար է։ Առաջի ամիսներին մայրը անգամ վախենում է նրան կիրակրել կրծքով։ Այդ վախին միանում է նաև անդադար և անպատասխան այն հարցը, թե ինչու եղավ այսպես։ Չնայած ըստ դաժանություններին ժամանակը բուժում է ամեն ինչ, և մի քանի ամիս անց ծնողները սովորեցին նրա այս ֆիզիկական տեսքին, սիրեցին նրան այնպես, ինչպես որ նա կա, և դարձան լավագույն հենարանը նրա համար։ Ծնվելուց որոշ ժամանակ անց վիրատեցին տղայի միակ թե զարգացած ոտքը, բաժանելով մատները, որի շնորհիվ նա սկսեց ճանաչել շրջապատող աշխարհը։ Չէ որ նա այդ թե զարգացած ոտքի միջոցով սովորեց գրել, նկարել, տեքստ հավաքել համակարգչով շատ լավ արագությամբ։ Քանի դեռ շատ առողջ մարդիկ միայն պատճառները էին գտնում, Նիկը միշտ գործում էր։ Նա պատմում է, որ շատ դժվար է լինել ուժեղ, երբ մարդիկ տեսնելով քեզ ասում են, որ հեռանաս, որ չեն ուզում հետը չփել քո արտաքին տեսքի պատճառով։ Սրան գումարվում է այն, որ սովորելով սովորական դպրոցում բացարձակապես առողջ երեխաների հետ, հաճախ դառնում էր ծառանքի առարկա։ Եվ զարմանալի չէ, որ 10 տարեկանում նա անգամ ուզեցել է ինքնասպան լինել, բայց հասկանալով, որ ինչ ցավ կպատճառի իր հարազատներին, հետ է կանգնել այդ մտքից։ Սա էլ հանդիսացել է ևս մեկ պատճառ, որ նա հետագայում դառնա քրիստոնեական քարոզիչ, իսկ 1999 թվականին հիմնի «Կյանք առանց վերջույթների» քրիստոնեական կազմակերպությունը։ Չնայած իր այս հիվանդությանը, նա ուներ բնական խարիզմա և հմայք, որոնց միջոցով նա սկսեց վայելել շատ մարդկանց սերն ու արգանքը։ Նրա հեղինակությունը այնքան բարձրացավ Ավստրալիայում, որ 2005 թվականին նա պարգևատրվեց որպես տարվա երիտասարդ ավստրալացի։ Նրա կյանքը շատ լավ օրինակ է, թե ինչպես դժվարությունները կարող են չկոտրել մարդուն, այլ դարձնել ուժեղ։ Չնայած բոլոր խնդիրներին, Նիկը միշտ բարձրացնում էր իր կրթական մակարդակը։ Նա ունի աշխատական հաշվառվան և ֆինանսական պլանավորման 2 դիպլոմ։ Բացի իր բարեգործական կազմակերպությունից, նաև համարվում է Motivation Attitude is Attitude ընկերության տնօրենը։ Նա աշխարհով մեկ ելույթ է ունենում իր մոտիվացիոն դասախոսություններով, արդեն ելույթ է ունեցել ավելի քան 50 երկրներում։ Ակնհնշական է, որ ընկաստանում նրա դասախոսությանը ներկա է եղել 110,000 մարդ։ Ես մտածում եմ իմ մասին, ինչ դու կընտրեիք, ցանկանար այս ամենի տեղը ոտքեր և ձեռքեր ունենալ։ Ոչ, հիվանդությունը չդարձավ խնդիր նաև անձնական կյանքում։ 2012 թվականին նա ամուսնացավ Ֆիլիպինոյի կանայե միախարայի հետ,
եւ արդեն 2013 թվականին ծնվեց նա ծառաշնեկը, նա զորթին։ Չնայած բոլոր մտավախություններին երեխան բացարձակ առողջ է, առանց որևէ գենետիկական հիվանդության։ Հասարակությունը իմանալով այս մասին նվերներ եւ բացիկներ ուղարկեց Նիկին, բախտելով երջանկություն նրան իր ընտանիքի հետ եւ շնորհակալություն սեփական կյանքի օրինակով մոտիվացնելու համար։ 2015 թվականին ծնվեց նրա երկրորդ տղան, իսկ 2017-ին զույգ աղջիկները։ Հիմա նա երկու տղայի եւ երկու աղջկա երջանիկ հայր է։ Նա չափազանց դրական է խոսում նաեւ իր կնոջ մասին, թե ինչպիսի երեշտակային համբերություն ունի նա։ Նիկը մի քանի գրքերի հեղինակ է, որտեղ նա կիսվում է սեփական կյանքի դրվագներով, փորձելով ոգեշնչել է մոտիվացնել ցանկացածին հասնելու սեփական նպատակներին։ Այս ամենը ավելի է մեծացնում սերն ու հարգանքը նրա անձի հանդեպ։ Նա նաև նկարահանվել է կարճամետրաժ թերմիկների կրկես ֆիլմում, այնտեղ խաղալով իմ մարդու դերով միշտ ծաղրանքի է ենթարկվում իր արտաքին տեսքի համար։ Ֆիլմը շատ մոտիվացնող է և արժանացել է բազում մրցանակների։ Այս ֆիլմին մենք հետագայում կանդրադառնանք։ Կարծում եմ հիմա շատերը դեք ձեզ հարց տալիս, թե այսպիսի հիվանդության տղան ինչպես չի կոտրվել այս կյանքում և չի կորցրել կյանքի երջանկությունը։ Իքը ասում է, որ կարևոր չէ թե ինչպիսի հնարավորություններ ունես և ինչ ես կարողանում անել, ամեն ինչ նախանշված է։ Եթե դու իրոք կարողանաս գտնես և հասնես նրան, ինչը քոնն է, և արտահայտես քեզ սիրողների հույսերը, դու անկասկած կլինես երջանիկ։ Իքը ցույց է տալիս, որ հոգու ամրությունը և ներքին ուժը ավելի ուժեղ են, քան որևէ իծնե հիվանդություն։ Կյանքը կարող է լինել լավը, եթե մենք ընտրում ենք դա։ Երբեք չհանձնվեք, պայմանավորվեցինք, բոլորից սիրում են, եղեք անփորձանք։ Նիկ Վուչիչի կյանքը օրինակ է, մոտիվացիայի աղբյուր։ Նա ցույց է տալիս ամբողջ աշխարհին, որ ոտքերը ձեռքեր չունենալը դա պատճառ չէ ոչ լիարժեք կյանքով ապրելու։ Այնպես որ ցանկացած առողջ մարդ թող հասկանա, որ նրանից ավել որքան հնարավորություն ունի երջանիկ լինելու։ Նիկ Վուչիչի կյանքը կարող է լինել մոտիվացիայի և ոգեշնչման իդեալական տարբերակ։ Եթե համաձայն եք, մի մոռացեք կիսվել այս տեսանյութով ձեր ընկերների հետ և հավանել այն։ Գրեք ձեր կարծիքները, արդյոք Նիկ Վուչիչի կյանքը մոտիվացնող է ձեր համար։